Սասնա ծռեր, Դ հատոր, Ե պատում, Դավթի կռիվը, վիպասաց Գրիգոր Պետրոսյան, գրառող Հարություն Ավչյան, 1939 թվական, Թալին, Եշիլ, Մեծ Մհեր, Մհեր անժառանգ էր, Մարաթուկա վանք քնուկ էր, երազ եկավ ուրին։ Ասեց՝ դու անժառանգ իս, պտի եղնի մի ժառանգ քզի, ըդ ժառանգ դու չըց տեսնի, գմեռնիս։ Մհեր տեսավ, կնիկ ծոցվոր էր, ինքը մեռավ։ Դավիթ նեղավ, մերլե մահացավ։ Դավիթ մնաց հեթում, ուր հողբոր քով։ Ձենով Օհան պահեց, մենձացավ, բայց որ Մհեր մահացավ, Մսրամելիկ եկավ, Սասունին տիրացավ։ Սասունի խարջն ու խարաջ 7 տարի տարավ, 7 տարի լե չտարավ։